bare de Barnes dükkan. Բարենք չէ, շրամ է չէ, գլուսեմ չէ, շրամ է չէ. Բարնես դուկյան հարցում եմ կապված հետընտրական Թուրքիայում ինչ զարգացումներ են։ Բարնես դուկյան, Թուրքիայի նախագահական ընտրությունների արդյունքներով երրորդ տեղը զբաղեցրած Թեկնածու Ծագումով ադրբեջանցի Սինան Օղլանը հայտարարեց, որ նախագահական ընտրությունների երկրորդ փուլում աջակցելու է գործող նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Ով է իրականում Սինան Օղլանը, ով է նա, ինչ դիտակների մասին և ուղղից է այդպես ասաց հովանավորվել նրա հաշտություն ընտրությունների։ Սինան Օղլանը ֆաշիստ մն է, Կորշ Քայդարուգու սակսուտեն են եկած, Գարսեցի է, Ծագումով ազերի է, և այժմ գխոսվում որ անոր այս տեսակ թիրք բռնելու խորհուրդը եկած է Իլհամ Ալիևեն, Ալիև զինք խրախուսած է որպեսի աջակցի Էրդողանին, այս մասին դնդումներ կան, ինչպես կսեմ դնդում են, հստակ փաստացի դուբյալ չէ, բայց գխոսվի այն վարգազին մասին թե Իլհամ Ալիև իրեն թելադրած է որ աջակցի Էրդողանին, պարզապես ֆաշիստ մն է։ Գորշ գայլերի կուսակցությունից է, այո՞ բան։ Նախապես, այժմ չէ, այժմ հեռացած այդ կուսակցության շարքերը, Թաշինք Մներգեյանով մասնակցեցավ այս ընտրություններում, որպես նախագահի Թեկնածու, նվաճեց 5%-ի չափ ցայներ, 5.17%, և հիմա երբ որ խնդիրը եկավ երկու Թեկնածուներու միջև ընտրության, ամեն մարդ խորհուրդ կուտարտ է ան ինչ մատնացույց պիտի ընե, որ կողմը մատնացույց պիտի, և երեք վախայդարարությունով մատնացույցը կորզող նախագահը, բայց բացառված է որ իրեն ցայտվողներում բոլորը հնազանդին այդ կոչին։ Իսկ ընդհանրապես մինչ ընտրությունների մասնակցել է, ինչով է զբաղվում Սինան Օղլանը, քաղաքականությամբ էլի, ինքնավարության քաղաքական կորզիչ էր։ Իսկ հայերի հետ, հայ համայնքի հետ ինչ-որ հարաբերություններ ունեցել է երբևէ և… Բացարձակապես ոչ, բացարձակապես չի ունեցած։ Պարոն Էսուկյան, հաշվի առնելով արտահայտությունները, ինչ է կանխատեսում, ինչ սպասել երկրորդ տուրի արդյունքներով։ Դժվար է կողմնորոշվել, երկու ձևով կգտնի ավարտել այս ընտրության արդյունքը։ Այս պահին ըստ երևույթի նկատի ունենալով նախորդ ընտրության մեջ ավելի շատ ցայներ ստացած ավելի շատ շանս դեսնվի Էրդողանի համար, բայց հստակ չէ, կարծեստե այս մրցումը նոր վիդի սկսի, ոչ թե նախորդին շարունակությունը։ Իսկ հայ համայնքը այս առումով ինչ կողմնորոշում ունի այս պահի դրությամբ, ինչ դիրքորոշում… Հայ համայնքը հստակ որ ընդդիմության կողքին է, Էրդողանի թեմը, հստակ որ… Իսկ մտավախություն չունի հայ համայնքը, որ Էրդողանի ընտրվելու դեպքում վերջինս ոչ խնդիր կլինի։ Երկրի գեսեն ավելին ունի այդ մտախոկությունը, հայ համայնքն ունի։ Պարոն Էսուկյան, Էրդողանը քարոզարշավի ժամանակ որևէ այդպես ասած ֆինանսական շահագրգռվածություն, հա, ընտրողների մեջ նմանատիպ ինչ-որ կոռուպցիոն սխեմաներ գործում են, նմանահազանգեր հնչում են։ Դեսեք, Էրդողանը արդեն դարիներու ընթացքին իր քիրքերը ամրապնդեց իր բաժնած դվերներով, նպաստներով, ահագին նպաստներ դրամատրեց իր կողմնակիցներուն, աղկած ժողովրդին հատկապես, չեմ սեր վերնախավի մեծ կոռուպցիոնները, բայց հասարակության աղկած խավին ահագին նվաստներ դրամատրեց և անոնցով քիրքը ամրապնդեց։ Պարոն Էսուկյան, եթե Էրդողանի վերընտրվելու դեպքում հայ-թուրքական հարաբերությունները դեպքում կգնան։ Ես նախապես ասացել եմ, որ այս մեկը ընդդեմ անկախ երևույթ է,
Ընդդյան արդյունքը ինչ որ դարձա հայ թուրքական հարաբերությունները դնտանան որոշ ծրագրի մի հիման վրա ադիգա պետական քաղաքականությունը այլ ոչ թե ուսակցական Այսինքն թե քլճդարողլույու թե Էրդողանի ընդունելու դեպքում ըստ էության հայ թուրքական հարաբերություններում փոփոխություն ակնկալել այո ճիշտ այսպես ասես Իսկ այդտեղ պարոն Էստուկյան, գիտենք, որ մեծամասնությունը մեր ուսումը ըստ էության մեծամասնություն կազմեց իշխող ուսակցությունը եւ նաեւ ունենք այդտեղ հայ պատգամավոր, հայ պատգամավոր, հայ պատգամավոր, հայ պատգամավոր, այսինքն այս համայնքի հետ որը Ես եմ քորոստորանի հայ պատգամավորը միայն մեր համայնքի հոգևորականաց ստացուն եւ մեմնա հիմնակներու վարչայիններու հետ շփում ունի այլ ոչ թե ժողովրդին հետ հասարակությունը բոլորովին տարբեր ուղղությունով ընթանում է այսինքն մաքուր Էրդողանական կադր է այո Իսկ Կարո Փալյան ինչով է զբաղվելու պարոն Էստուկյան, որևէ տեղեկատվություն ունի՞ք։ Կարո Փալյանը գուսակցության մեջ դարձյալ նախաընտրական այս ընթացքին ակտիվ աշխատում է ինը վաստիր գուսակցության։ Այսինքն Քլճդարողլույին է սատարում։ Այո, անշուշտով։ Որովհետև գուսակցությունը այդ որոշումը յուրացուց, որ պիտի սադարեն Քլճդարողլույին, ուրեմն Փայլանն այդ ուղղությունով աշխատում է։ Պարոն Էստուկյան, իսկ Քլճդարողլույն հանդիպել է հայ համայնքի հետ ինչ-որ հանդիպումներ, զրույցներ։ Ոչ։ Իսկ այդ դեպքում ինչով է պայմանավորված հայ համայնքի դիրքորոշումը, որ պետք է ընտրել դիմադրությունը։ Այսինքն Քլճդարողլույնի գործիքները լսելու համար պայման չէ, որ հայ համայնքի հետ հանդիպի։ Հայ համայնքն է լուրերուն գեհեդեվի, հայդարարություններուն գեհեդեվի, հերուստալ հաղորդումներուն գեհեդեվի եւ գործիքը գծեավոր է։ Ինչ սենը ինչով է կապված եթե չէ դեսակցած։ Դեսակցելու հետ կապ մի չունի ասիկա։ Հայ համայնքը շատ փոքրատիվ բնակչություն մնե Թուրքիո մեջ։ 85 միլիոնով սերվի մեջ մենք կխոսենք 50-60 հազարի մասին։ Այդ ապա նշանակություն չունի դեսակցած ըլլալ կամ չլլալը։ Իսկ պարոն Էստուկյան, հայ-թուրքական հարաբերությունների մասին առհասարակ հիմա Թուրքիայի օրակարգում կա այդ հարցը առհասարակ։ Հայ-թուրքական հարաբերությունները կամ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները առհասարակ սարեցված ջրջակի մեջ են։ Եվ այդ սարեցված ջրջակը ցույց կտնակ կամ երկրի բնականոնացում են երկխազիվ։ Եվ դակավին հերույ են այդ բնականոնացում են։ Երկիրը արդեն գարձես երկուքի պաշտված պատկեր մը բարձ է։ Եվ այս պատկերի մեջ ոյր է քաղաքական կործի չի գրնար հարաշրտաս վարձանակրել։ Նախ պետք է Թուրքիայի խնդիրներ ուզե, որ միս այս դիտովալ հարաշրտաս ագնգալվի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Էստուկյան։ Խնդրեմ, պարոն Էստուկյան։